Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը սոցիալական ցանցի իր էջում հրապարակել է օգոստոսի 8-ին Սպիտակ տանը իր, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի լուսանկարը, գրելով. «Մեծ պատիվ էր օգնել կարգավորելու Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ պատերազմը եւ միաժամանակ ընկերանալու այս երկու մեծ առաջնորդների ու մարդկանց՝ նախագահ Իլհամ Ալիևի եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ»։ Թրամփի խոսքով դա հավերժ ընկերություն կլինի իր եւ, որ ավելի կարեւոր է, Միացյալ Նահանգների համար։ Հայաստանի վարչապետն անպատասխան չի թողել Թրամփի գրառումը։ X-ի էջում շնորհակալություն է հայտնել նախագահ Դոնալդ Թրամփին իր բառերով Ադրբեջանի հետ այդ պատմական համաձայնագրի կնքման միջնորդության համար, ինչին դեռ ոչ ոք չէր հասել։ Վերահաստատում եմ իմ հանձնառությունը խաղաղության ինստիտուցիոնալացման եւ TRIPP-ի իրականացման հետագա աշխատանքներին, եզրափակել է Փաշինյանը։ Դուք Ադրբեջանի եւ Միացյալ Նահանգների հավերժական բարեկամության եւ ձեւավորվող ռազմավարական գործընկերության ճարտարապետն եք, Թրամփին արձագանքելով գրել է Ադրբեջանի նախագահը, հրապարակելով իր ու Փաշինյանի վաշինգտոնյան լուսանկարներից մեկը։ Նա նշել է նաեւ, որ խորապես գնահատում է ԱՄՆ առաջնորդի կարեւոր դերը Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ խաղաղ գործընթացի առաջմղման եւ Վաշինգտոնում պատմական գագաթնաժողովի անցկացման գործում։